շնորհավորում եմ հունիսի 1-ի կապակցությամբ բոլոր երեխաներին, բոլոր մանուկներին։ Ինչ կցանկանամ նրանց, թող բոլորն էլ սովորեն, թող կրթվեն եւ բոլորն էլ թող հասկանան, որ երբ որ արդեն մեծանան, դառնան արդեն 16, 17 չափահաս տարիքում, հասկանան, որ այդ կրթությունը իրենց պետք է գալու, որպեսզի կարողանան լավ աշխատանք գտնեն։ Աշխարհի բոլոր երեխաներին ցանկանում եմ, որ խելոք մնան, իրենց ծնողներին լսեն ու չարություններ չանեն։ Մաղթում եմ երեխաներին, որ շատ լավ սովորեն, օգնեն իրենց ծնողներին։ Ցանկանում եմ լավ սովորեն, իրան մամային, պապային հաջողություններ, մաման, պապային լսեն։ Լինեն առողջ, ամենակարևորը նոր լավ մարդ մեծանան, լավ մարդ լինեն ու կարողանան իրենց ծնողներին ապահովել ամեն ինչով, ոնց որ հիմա իրանք։ Աշխարհի բոլոր երեխաներին ցանկանում եմ խաղաղություն։ Դե ինձ թվում է յուրաքանչյուր երեխա իր երազանքը ունի եւ տվյալ երեխան պետք է կարողանա հասնի իր երազանքին, իսկ եթե տվյալ երեխան երազանք չունի, իր կյանքը կարելի ասել, որ ձանձրալի է անցնելու եւ ամեն մի երեխա պետք է փորձի հասնել իր երազանքին։ Ինչի մասին ես ամենաշատը երազում եւ ինչ կուզենայիր, որ Կապանում լիներ երեխաների համար։ Նախ շատ ուրախ եմ, որ հեսա հունիսի 1-ն է, երեխաների պաշտպանության օրը։ Հավանաբար երեխաների մեծ մասը ցանկանում է կամ աշխատանք ունենա, կամ էլ փոքրերը երևի կցանկանան, որ իրենց նվերներ տան։ Երազում եմ դառնալ աշխարհի չեմպիոն, հայտնի շախմատիստ, որպեսզի հայերը եւ կապանցիները հպարտանան ինձնով։ Ես երազում եմ ուժեղ շախմատիստ դառնամ, դրա համար պետք է շատ պարապել եւ հասնել իր նպատակին, որպեսզի դառնալ ուժեղ շախմատիստ։ Բացի շախմատից ես նաեւ զբաղվում եմ աստղագիտությամբ, որը նաեւ իմ երկրորդ հոբին է համարվում։ Իմ տարիքի երեխաների համար ավելի կարևոր է կրթությունը։ Իսկ բացի կրթությունից երեխան ճիշտ է պետք է հանգստանալ, բայց այդքան չէ, որ պետք է ձանձրանա։ Ամառային արձակուրդներին ես կցանկանայի աշխատել։ Ինչու՞։ Զբաղմունք։ Իմ երազանքներից մեկը դառնալ պարուսույց, քանի որ պարով զբաղվում եմ այս պահին ու շատ եմ սիրում պարով զբաղվելը։ Աշխատելը ինձ թվում է նրանց համար եւս մեկ զբաղմունք է եւ աշխատելը նրանց համար հաճույք էլ է։ Դրա մեջ վատ բան։ Վատ բան չեմ տեսնում։ Ես աշխատում եմ գյուղում իմ պապիկիս հետ, պապայիս հետ։ Շատ կուզենամ, որ երեխաների համար ստեղծվեր ճամբար կամ ժամանցային վայրեր, որպեսզի նրանք կարողանային զբաղվել, խաղալ։ Ինձ թվում է երեխաները ամենաշատը երազում են, որ երկրում միշտ լիներ խաղաղություն, որպեսզի կարողանային իրենք վայելեն իրենց անհոգ մանկությունը։ Երազում եմ, որ կարատեիստ դառնամ։ Շատ կուզենայի, որ ամառային ճամբարներ լինի ու ես գնայի։ Որ ֆուտբոլիստ դառնամ։ Դե ես որ Կապանում ծնվել եմ, դրա համար դե Կապանը ինձ համար ամենալավ տեղն է։ Երազում եմ ունենալ հեծանիվ։ Կցանկանայի, որ պատանիները ավելի շատ, այսպես ասած, կրթվելուն տային իրենց ժամանակը, ոչ թե փողոց դուրս գային, փողոցային կյանքին ավելի շատ տրվեին, կրթությանը տային իրենց կյանքը, պարապմունքներ, սպորտ ամենակարևորը։ Կցանկանամ Սիսիանում լինի խաղահրապարակ, Սիսիան մոլ, խանութներ, լիքը մոլեր, Սիսիանը առաջ գնա։ Առաջին ուզում եմ խաղաղություն լինի, երկրորդը որ շախմատում մեդալակի լինեմ։ Իմ կարծիքով ավելի լավ է երեխաները փոքր ժամանակ վայելեն իրենց մանկությունը, երբ որ մեծանան, սկսեն աշխատել, որովհետև մանկությունը անցնում է, իսկ միշտ կհասցնենք մեծանալ, բայց մանկությունը անցնում է։ Երեխաներ ջան, եղեք ուրախ։